Փոքր ու միջին ձեռնարկատերերը 3 տարի հարկ չեն վճարելու։ Հարկային ոլորտում օրենսդրական փոփոխությունների արդյունքում նրանք ազատվում են հաստատագրված եւ արտոնագրային վճարներից սկսած 2021 թվականի հունվարի 1-ից։ Կոշիկի նորոգում իրականացնողներ, բնակչության պատվերով հագուստի նորոգում իրականացնողներ, վարսավիրական ծառայություններ, ավտոցեղ սպասարկման ծառայություններ իրականացնողներ, տաքսի ծառայությունների մատուցում, ավտոբուսներով, միկրոավտոբուսներով կամ բեռնատար տրանսպորտով տրանսպորտային գործունեություն ծավալողներ, ատամնաբուժական գործունեություն, ատամնատեխնիկական ցանկը բավականին երկար է։ Այս բոլոր սուբյեկտները, ովքեր համարվում են փոքր ու միջին ձեռնարկատիրության ոլորտում գործունեություն ծավալողներ, նրանք 3 տարի ժամկետ չեն վճարի հաստատագրված վճարներ եւ արտոնագրային վճարներ։ Ըստ Արմինե Մուսրելյանի բարեփոխումների նպատակն է հետպատերազմական Արցախում բիզնես միջավայրը դարձնել գրավիչ, խրախուսելով աշխատատեղերի ստեղծումը կամ պահպանումը։ Եվ պետությունը շատ խելացի պենա մտածավ, միայնակ աշխատողները հանդեպ այդ ծրագրի վեր ներկայացրավ։ Մեկ այլ բունտանիքի համար դերմա նորմալի։ Շահութահարկի մասին օրենքի փոփոխության արդյունքում կազմակերպությունները նույնպես 3 տարի ժամկետով կազատվեն տարեկան շահութահարկի վճարումից ներառյալ 2020 թվականը։ Այս արտոնությունը նշանակում է, որ կանխավճարային կարգով 2020 թվականի համար կատարված շահութահարկի կանխավճարները 2021 թվականի շահութահարկի հաշվարկումից հետո կդիտվի որպես գերավճարներ եւ նույնպես հետ վերադարձման կլինի տվյալ հարկ վճարողներին։ Նոյեմբերի 16-ից աշխատանքին վերադարձած ատամնաբույժ Կարեն Ավանեսյանն ասում է, հարկային ոլորտի բարեփոխումները նպաստում են անցնել բնականոն հունի։ Նոր բժիշկների համար, սկսնակ բժիշկների համար ավելի խրախուսելի է, որոնք այդ դերը իրենց վրա ավելի ծանր են զգում, իսկ հին բժիշկները, որոնք աշխատում էին ու հիմա մնացել են ու աշխատում են, ավելի կքաջալեր են։ Շահութահարկի ավելի բարձր դրույքաչափ ունեցող կազմակերպությունների, բանկերի մետաղական օգտակար հանածոների արդյունահանողների դեպքում նվազեցվել է դրույքաչափը։ Սահմանվել է 18% չափով, իսկ 2021 թվականի հունվարի 1-ից 3 տարի ժամկետով նախատեսվում է էներգետիկայի բնագավառում եւ հեռահաղորդակցության բնագավառում գործունեություն ծավալող սուբյեկտների համար շահութահարկի դրույքաչափը դարձնել ավելի ցածր 10% չափով, 3 տարի ժամկետով կգործի այս դրույքաչափը։ Բանկերի եւ արկային կազմակերպությունների կողմից պատերազմի հետևանքով զոհված, անհետ կորած կամ հաշմանդամություն ստացած ֆիզիկական անձանց, նրանց ամուսնու, համատեղությամբ ապրող զավակների կամ ծնողների անունով ձևակերպված վարկերը ներվելու դեպքում չեն հարկվի շահութահարկով։ Բանկերի եւ արկային կազմակերպությունների կողմից ներվելու դեպքում դրանք շահութահարկով չեն հարկվի, բանկերի եւ արկային կազմակերպությունների մոտ եւ համապատասխանաբար եկամտային հարկով չեն հարկվի տվյալ ֆիզիկական անձանց մոտ։ Եկամտային հարկի մասին օրենքում փոփոխությամբ նվազեցվել է եկամտային հարկի դրույքաչափը 20%-ի փոխարեն 2021-ին կգործի 15%, 2022-ին 14%, 2023-ին 13% դրույքաչափը։ Սա նշանակում է, որ վարձու աշխատողները կամ քաղաքացիական իրավական պայմանագրերով աշխատանք կատարող քաղաքացիները ուրեմն կունենան անուղակի կերպով եկամուտների ավելացում, ճիշտ է, զուգահեռաբար բարձրացվել են դրոշմանիշային վճարների չափերը, զինծառայողների ապահովագրության հիմնադրամին կատարվող չափերը, սահմանվել է կապված եկամտի մեծությունից 1500 դրամից մինչև 15000 դրամի չափով, սակայն երկու այս դրույքաչափերի համադրմամբ եկամտային հարկի դրույքաչափը ավելի շատ է նվազեցվել, հետևաբար արդյունքում միևնույն է ֆիզիկական անձիկ կունենան անուղակիորեն եկամուտների բարձրացում։ Բացառապես գյուղատնտեսական արտադրությամբ զբաղված հարկ վճարողների մոտ վարձու աշխատանք կատարող ֆիզիկական անձանց համար աշխատավարձից եւ դրան հավասարեցված եկամտային հարկը սահմանվել է 3%։ Նպատակը Արցախում ագրարային ոլորտի զարգացումն է։ Նարեկ Սահակյան, Հովիկ Արաքելյան, օր։